Ողջույն սիրելի ու գնդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում, եւ այսօր մեծ պատիվ ունենք մեր տաղավարում հյուրընկալել ենք Վահագն Չախալյանին։ Շնորհակալություն, պարոն Չախալյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալություն։ Ծանոթանանք Վահագն Չախալյանի կենսագրությանը, բավական հետաքրքիր եւ ծավալուն կենսագրություն ունի մեզ հետ մեր կողքը ապրող ընդդիմադիր գործիչ հայրենասեր Վահագն Չախալյանը, ով ծնվել է Ախալքալակում 1981 թվականին եւ միասնական ջավախ ժողովրդավարական դաշինք քաղաքական շարժման առաջնորդն է հանդիսացել, ապա տեղափոխվելով Հայաստան, Հայաստանում ստեղծել է Կամք նախաձեռնությունը, որի համակարգողն է առ այսօր։ 2009 թվականի ապրիլի 7-ին Վահագն Չախալյանը դատապարտվել է վրացական դատարանի կողմից 10 տարվա ազատազրկման, ջավախահայության իրավունքների պաշտպանության ուղղությամբ իր քաղաքական գործունեության համար։ Ազատ է արձակվել 2013 թվականի հունվարի 24-ին Վրաստանի խորհրդարանի կողմից ընդունված համաներման մասին օրենքի համաձայն։ Վահագն Չախալյանը հասարակական գործունեությամբ սկսել է զբաղվել դեռևս 2001 թվականին, իր զինակիցների հետ ստեղծելով Ջավախքի երիտասարդական մարզամշակութային միությունը, որը 2001 թվականի ապրիլի 24-ին Ախալքալակում կազմակերպել է Մեծ Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված երթ, հետագայում այսօր անցկացվող երթը դարձել է ավանդական։ 2001 թվականի ամռանը Ջավախքի երիտասարդական մարզամշակութային միությունը ստեղծում է Ջավախքի սկաուտական շարժում, որի շնորհիվ 2001 թվականից մինչև 2008 թվականը Ջավախքի տարբեր բնակավայրերի մի քանի 100 հայ պատանիներ ստանում են հայրենասիրական դաստիարակություն եւ ձեռք բերում սկաուտինգի հիմնական հմտությունները։ 2002 թվականի աշնանը այս նախաձեռնությունը Ախալքալակում հիմնում է Տոր Քանգեղ սպորտային դպրոցը 7 մարզաձևերի դասավանդմամբ։ Հետագա 5 տարիների ընթացքում դպրոցի մասնաճյուղեր են բացվում Նինոց Մինդայում, Ջավախքի մի քանի գյուղերում եւս։ 2002 թվականի հունվարին ստեղծվում է Ջավախքի երիտասարդական ռադիոն, որը շուտով մեծ ժողովրդականություն է ձեռք բերում Ջավախքում։ 2002 թվականի մարտին Վահագն Չախալյանը հիմնադրում է Քաջատուն թերթը, 2006 թվականին Ջավախ ինֆո տեղեկատվական գործակալությունը։ 2003 թվականից Ջավախքի երիտասարդական մարզամշակութային միությունը սկսում է Ջավախքի հայության իրավունքների պաշտպանության բողոքի ակցիաների կազմակերպումը վրացական իշխանությունների խտրական գործողությունների դեմ։ Այսպես 2003 թվականի մայիսին կազմակերպվում է բողոքի ցույց ընդդեմ վրաց հայկական սահմանում առկա կամայականությունների եւ կոռուպցիայի։ 2004 թվականի ապրիլի 9-ին վրաց հոգևորականները Վրաստանի վարչապետ Ժվանյայի եւ վրաց պատրիարք Իլիա II-ի գլխավորությամբ փորձում են վրացնել Գումբուրդո գյուղի 10-րդ դարում կառուցված Սուրբ Հարություն հայկական եկեղեցին։ Սակայն Վահագն Չախալյանի գլխավորությամբ Ջավախահայության երիտասարդության մարզամշակութային միության անդամները եւ տեղական բնակչությունը չեն ընկրկում եւ կարողանում են պաշտպանել հայկական այս սրբավայրը, իսկ վրացիները հարկադրված են լինում հեռանալ։ 2005 թվականին մարտի սկզբին Ջավախքում հիմնադրվում է միասնական Ջավախ ժողովրդավարական դաշինքը, որի կորիզը կազմում է Ջավախահայության երիտասարդ մարզամշակութային միությունը։ Այնուհետև 2005-ի մարտի 13-ին եւ 31-ին Ախալքալակում միասնական Ջավախքը կազմակերպում է բազմահազարանոց բողոքի ցույց ընդդեմ հայ բնակչության իրավունքների ոտնահարման։ 2005-ի հուլիսին վրաց հոգևորականության ներկայացուցիչները փորձում են վրացացնել Սամսար գյուղի հայկական միջնադարյան եկեղեցին։ Միասնական Ջավախքը արձագանքում է Սամսարի բնակիչների խնդրանքին եւ այնտեղ ուղարկում իր ակտիվիստներից մի քանիսին։ Նրանք էլ կազմակերպում են տեղի բնակչության դիմադրությունը, որի շնորհիվ վրացիները վտարվում են գյուղից եւ հայկական եկեղեցին փրկվում է եւ մնում հայկական։ Եվ եթե շարունակենք պարոն Չախալյանի կենսագրությունը, ապա մեկ հաղորդում պետք է նվիրենք ձեր կենսագրությանը, սակայն պետք է նշենք, որ Վահագն Չախալյանը գալով հայրենիք եւ հայրենիքում այլևս ծավալելով հասարակական քաղաքական գործունեությունը կրկին անտարբեր չէ հայրենիքի ճակատագրի հանդեպ, հատկապես հայրենասիրության, նոր սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության եւ հայկական ազգային
արժեքների պահպանության հարցում եւ ակտիվություն է ցուցաբերել ստեղծելով կամ հասարակական նախաձեռնությունը, որի համակարգողն է, եւ կամ հասարակական նախաձեռնությունը, ես հիշում եմ, ստանձնել էր Ստամբուլյան կոնվենցիայի դեմ ստորագրակ հավաքը, այնուհետև նաեւ պայքարում էի Գլանզարոտեի կոնվենցիայի վավերացման դեմ, եւ այժմ, եթե չեմ սխալվում, հանդիսանում եմ Զարթոն կուսակցության համահիմնադիրներից։ Այսինքն միշտ ունեք ակտիվ քաղաքական դիրքորոշում։ Միշտ ասած, Սոնա ջան, եթե ավարտեցիք։ Ուզում եի ավելացնել, որ պարոն Կիրթ ու կառուցողական Ալիևը 2020 թվականի հոկտեմբերի 8-ից հետախուզում է հայտարարել պարոն Չախալյանի հանդեպ։ Հա, շնորհակալություն։ Միշտ ասած, ես չգիտեմ, որտեղից եք ճարել իմ կենսագրությունը այսքան դրական, որովհետև մի անգամ անհրաժեշտություն եղավ կենսագրություն գտնելու Wikipedia-ն մեծ ռուսական տարբերակն է, ոնց որ, բայց այնտեղ մենակ գրված էր այս թվին դադվելա, այս թվին դադվելա, այս թվին դադվելա, այս թվին քայական գործը, ինչքան հասկացա, Սորոսների կողմից լրացված Wikipedia էր։ Ուզում եմ նշել, որ այդ ամեն ինչի մեջ իմ մասնակցությունը շատ փոքր է, այնտեղ շատ հարյուրավոր արժանավոր հայրենիներ կան այս ամեն ինչի մեջ, սա կարևոր է։ Ինչն ասած, որ կարդում էիք, ոնց որ ուրիշ մարդու մասին կարդայիք, իմ մոտ ես շատ եմ մտածել, կյանքի 3 փուլ կա, ուրեմն մինչև բանդը, բանդային կյանքը, ուրեմն 2008 թվականին են ձերբակալ, ճիշտ է, դատավարությունը արդեն ավարտվել է 9 թվականին, բայց 8-ից է ձերբակալ, մինչև բանդը, բանդից հետո մինչև պատերազմը և պատերազմից հետո, և սրանք տարբեր վահագներ են, ես որ ուսումնասիրում եմ, իսկապես հիմա պատերազմը շատ է փոխել, շատ-շատ։ Պարոն Չախալյան, աշխարհայացքում, բայց մի կարևոր բան, ճիշտ է, այնտեղ շատ բան կարելի է նշել, բայց մի բան բաց է թողնված, երևի ոչ մի տեղ էլ չի ֆիքսված, նաև 2006 թվականին Հայաստանում են ձերբակալել ինձ հոկտեմբերի 10-ին և հանձնել են Վրաստանին։ Ես կարծում եմ, որ սա էլ առասկային նշանակություն ունի այս ամեն ինչում, և իմ կյանքի հետագա ընթացքը և ժավախարության պայքարի, այդ տարիների պայքարի մեջ այդ ձերբակալությունը մեծ նշանակություն ունի ու ծանր ուղղակի իմաստով մեծ, և կենսագրության մեջ այդ կետը բաց թողնելը առնվազն ոնց որ ճիշտ չէ։ Նաև Զարթոնք արդեն հիշատակեցիք, նաև համահիմնադրեմ Զարթոնքի, ես վստահ եմ, որ Զարթոնքը դերևս իր խոսքը կասի, ինքը տարբերվող քաղաքական, այս ավանդական կուսակցությունները, որ կան, այդպես չէ, որպես կուսակցություն չէ, ավելի որպես ընտանիք, որպես ազգային արժեքների պաշտպան, որպես ազգային քրիստոնեական կարգ, դուք միշտ ազգային արժեքները կարևորում եք, ձեր կենսագրությանը ծանոթանալով եւս տեսնում ենք նախկինում եւս գործունեության հիմքում դրված է եղել հայկականությունը, արժեքները, ազգային արժեքների պահպանումը եւ դրանց պաշտպանությունը, թերեւս այս օրերին արդեն կարող ենք ասել օրվա իշխանության բարբարոսաբար ոչնչացվող պարագայում, ես ուզում եմ հիմնավորեք, ինչու է կարևոր ազգի ինքնության համար ազգային արժեքների պահպանումը, արդյոք կարևոր է, և եթե կարևոր է, ապա ինչով է կարևոր, տեսեք, դուք միշտ կարևորել եք այդ։ Չէ, հիմա տեսեք, նախ ինչի եմ կարևորել, դա ծանոթներից է եկել, պարզի, որ դասերագությունից է, հայրենասեր չեն դառնում, սուտ է, անշուշտ հայրենասիրական դասերագություն դպրոցում էլ կարելի է տալ, բայց ինչպես գիտենք, մեր կերտական համակարգը քանդու քարապ եղած է, և ոչ միայն սրանց, որոք սրանք լրիվ կործանեցին, ընդհանրապես որպես ազգային կրթություն մենք այդպիսին չունենք, մեր դպրոցներից ավելի շատ աշխարհակաղակացի են դուրս գալիս, քան ստե ազգային մարդիկ։ Ինչու է կարևոր, ես կարծում եմ, թե այդքան շատ պետք չէ խորանալ, ամեն ազգունի իր բնութագիրը, իր ինքնությունը, հա, իր կողմերը, և գլոբալիզացիային ընդհանուր առմամբ ես ինչին համաձայն չեմ, չէ, իրանց գաղափարախոսությունը, որ պետք է մեկ մոլորակա, մեկ ժողովուրդ լինի, ես կարծում եմ, որ ամեն ազգ, ազգային մշակույթը այդ ինքնությունը, չէ, ինքը հարստություն է, և որպես այ իմ ազգային ինքնությունը սրբության սրբոց պարտավոր ենք պաշտպանել, փոխանցել հաջորդ սերունդներին,
21-րդ դարում ես կարևոր է ազգային արժեքների պատմ։ Բոլոր դարերում է կարևոր, կապ չունի, մարդկությունը ինչ կան լինելու, այդքան կարևոր է։ Եթե մենք ուզում ենք որպես հայ մնանք, եւ մենք ուզում ենք որպես հայ մնանք, մենք չենք ուզում աշխարհակահաղացի։ Բնականաբար դե աշխարհակելորը երկրագունդը գլոր է, բոլորս էլ երկրագունդի վրա ապրում ենք, երկրագունդի բնակիչներ ենք հիմա։ Բայց սա հարստություն է, չէ՞, երկրագունդի հարստությունը հենց ազգություններն են, չէ՞։ Մենք մեր մշակույթով, մեր լեզվով, մեր կարոնով, մեր մտածելակերպով, մեր ամեն ինչով է մեր հարստությունը, մեր արժեքը, այդ ամեն ինչն է։ Եվ եթե այդ ամեն ինչը վերածվի, այլ մենք մեզնից արժեք չենք ներկայացնի։ Ու այստեղ ես չեմ կարծում, որ այստեղ պետք է շատ խորանալ, թե ինչի է պետք պաշտպանել։ Այ պետք է հարցնել, թե ինչի է պետք չպաշտպանել։ Ինչի է պետք, ասենք, ո՞ւմ է պետք ջանջել։ Այստեղ է պետք հարցնել։ Օրինակ, տեսեք, Լանզարոտեի կոնվենցիան վավերացրեցին ամեն դեպքում, և դրանով հիմք դրեցին որոշակիորեն տանել մեր երիտասարդ սերնդին դեպի այլասերում, թույլ տվեք ասել այս բառը։ Արդեն տարել են։ Արդեն փոփոխություն շատ մեծ է իրականում։ Իսկ որքան արդյոք վտանգավոր է սա սերունդի դաստիարակության համար, հետագա վաղվա հայ մարդու։ Խոնա ջան, շատ վտանգավոր է, երբ որ գիտեք, անդենք մասա են ցարկում, զոմբի, որ ասում են, զոմբին ոչ թե ինչ-որ մեկի կողմնակից բան, էդի ոչ մի բանի մասին չմտածող, հա, ոչ մի, ասենց ուղերները լավացած, ինչ ասեմ, արժեքային համակարգ չունեցող։ Հիմա արդյոք պատանկավոր է, անշուշտ պատանկավոր է։ Անշուշտ պատանկավոր է։ Հիմա պատկերացրեք, գիտակից մարդը ոնց է, դաժե եթե անգամ աշխարհում թեկուզ հազարավոր կիլոմետր հեռու ինչ-որ մի հատ վատ պրոցես է տեղի ունենում, ինքը մտահոգվում է։ Հիմա մեր երիտասարդությանը նայեք ու մենք ասած, անշուշտ լավերը կան, փառք Աստծո։ Հարկաստո։ Հա, դա չի կարող բոլորի վրա ազդել։ Բայց մեր երկրի շուրջ է տեղ ունենում, մեր երկրի հետ կապված, ոնց որ ասում են, Հայաստանն է դրված այսօր բանակցային սեղաններին։ Հայաստանի ճակատագիրն է որոշում, Հայաստանն են կտրում մասմասանում, մի օր մի գյուղ են տալիս, մի օր չգիտեմ, մի ավան են տալիս, մի օր դաշտեր են տալիս, հարյուրավոր զոհեր են տալիս, ասենք հիմա այսպես չփանեմ ասում։ Ուժը կան դարբեր են, անշուշտ վտանգավոր է, անշուշտ վտանգավոր է, ինչի մասին է խոսքը։ Այսօր իրենց եղբայրների դիագները մնացել է ենգո, թշնամու, վերահասման տակ, ոչ մեկ միջոց չի ձեռնարկվում, որ գնան բերեն, և իրենք կան դարբեր են, այսինքն սա ինչի՞ ա գալիս, սա անգիտակցությունից ա գալիս, չէ՞։ Չէ, եթե իրանք մի քիչ գիտակցության ունենային, մի քիչ հասկանային, որ էդի կարային իրանք լինեին, իրենք կարային լինեին, ոչ մեկ երաշխավորված չէ, եթե պրոցեսը վատն է, բացասական է գնում, ոչ մեկ ընդեղ երաշխավորված չէ, չէ, ոչ մեկ, ոչ մեկի զավակը, ոչ մեկի եղբայրը, ոչ մեկ, ոչ, հիմա կսրբեին կտանեին, կսրբեին կտանեին, շտաբի պետը դենց էլ էր, ասենք, այդ կարգի ասեր, որ չենք կարում բան։ Բայց վտանգավոր է, բա ինչ է, ասենք, ինչի մասին է խոսքը, շատ վտանգավոր է, մենք այսօր, այսօր եկել հասել են կորզաման եզրին, և այստեղ այո, այս իշխանությունները, այս չարիքը, որ հիմա եկել, մենք արժանի ենք դրան։ Ես սա պատճառը հետևանքային է, և բոլորս ենք մեղավոր այստեղ, բոլորս ենք մեղավոր, բոլորս, անշուշտ, ամեն մեկի իր չափով։ Հիմա եթե ես այսքան պայքարել եմ իմ կյանքը, ասենք ավելի քան 25 տարիներն ավիրել եմ, և անշուշտ արդյունք եղել է, բայց արդյունքը ոչ ցանկալի է, բնականաբար մենակով կամ 100 հոգով կամ մենակ ճավախքում անելով չէ լինի ցանկալի արդյունք, այդքան շատ մեղ չէ գա։ Այսօր ես մեկ-մեկ մտածում եմ, որ մեղավոր եմ, որ շատ էի վստահում, թե Հայաստանում ազգային իշխանություններ կան, և ես իմ կյանքի տարիների այդ հատվածը ճավախքում եմ պայքարի տարի։ Եթե ես իմանայի, որ ես ձևա, ես անշուշտ կթողնեի ավելի շուտ կգայի, ոչ թե 18 թվին կգայի։ Օրինակ 18 թվին ես արդեն հասկացա պրոցեսները, խորքային ինչ են տեղ ունենում, և եթե դրանից առաջ 17 թվին ինձ հարցնեին, որ ճավախ կմոռանամ, չագերտավոր, և ստեղ կզբաղվեմ, ես կասեի ձեռք առել, դա սպան չէր անհնար պատկերացնել, բայց թողեցի եկա, տեսա ստորագրավակի ժամանակ ազգային ժողովի պատվիրակ կանգնած, անգամ
իմ մոդիկներից մարդ կար, ասում էր Չախալյան ջան, դե լուրջ մարդ ես, քեզից հազում աստեղ պատիտակ կանգնել ես, դե ինչ ասես, ինչ ասես, ինչ բացատրես, բայց ասածս որնա, որ եթե գիտակցեի, որ այդքան էլ ազգային չեն, ազգայինից շատ հեռու են, ընդամենը շաբիկն ազգային, շատ ավելի շուտ կգայի, պայքար կտանեի. Ցավոք, ես էլ էի խաբվել, որ ամեն դեպքում հա, շատ թեություններ ունեն, կաշառակերությունը խեղդում է, բեզբրիզելությունը խեղդում է, մի խոսքով, շատ արատներ կա, բայց գոնե մի կարևոր բան կա, որ ազգային են, հայրենասեր են, գոնե այդ առումով բանակը հզորացնում են, բայց որ հիմա հետ եմ նայում, ախր որ հայրենասեր լինեին, գոնե ամասյաում 3 հատ տուն կկառուցեին այս 30 տարվա մեջ, չէ՞։ Ախր այդ էլ է միֆ, մենք միֆերով ապրող ենք, հիմա շատերի կողմնակիցներին կարողա դուրերը չկա, բայց ճիշտը մնում է ճիշտ, հա, սրա այդ համեմատած 100 ջուր լվացած են, բարձո, եթե համեմատությունը սրա հետ ենք համեմատում, հա, իրենք ազգայինից ազգային են, եթե սրա հետ ենք համեմատում, բայց եթե Հայաստանի Հանրապետության առաջ ծառայած խնդիրները, մարդահրավերները, սպառնալիքները եւ ի՞նչ քայլեր էին պետք ձեռնարկել, պետք է ձեռնարկվել եւ չի ձեռնարկվել, այդտեղ ազգայինի մասին խոսել բան չէ, հա, իշխանություններ էին, ովքեր որ մի խոսքով սրա չափ ապազգային չէին, էս է, այո, տեսեք դուք Հայոց ցեղասպանության հիշելը եւ պահանջելը կարեւորել եք նաեւ ճավախքում, արդյոք Հայոց ցեղասպանության մեր պահանջատեր լինելը ճիշտ է? Տեսեք, հիմա խաղաղության դարաշրջան են պատրաստվում ստեղծել եւ ասում են, եկեք խաղաղ ապրենք, չէ՞, որ ես չեմ մոռացել Սուրեն Գրիգորյան անունով երիտասարդ պատգամավոր կար, որ ասում էր Թուրքին սպանենք ախպերս ու ես, այդ երկերի մեջից հայրենասիրական ազատագրական մեր մարտական երկերի մեջից Թուրքը իմ թշնամին է, Թուրքին սպանել, այս բառերը պետք է վերացնել, որովհետև սրանք վիրավորում են Թուրք ազգի ինքնությունը։ Սոնա ջան, մի բան ասեմ ձեզ, իսկ ինչ են նշանակում արդյոք ճիշտ է հիշել եւ պահանջատեր լինելը, օրինակ ես հարցն եմ, ես հարցապում եմ, որ նման հարցադրումներ կարող են հնչել հայկական իրականության մեջ, արդյոք ճիշտ է հիշել սեփական հորը, սեփական պապին, արդյոք պետք է հիշել, թե պապը ում տեղան էր, իրան ով սպանեց, կամ մորթազերծ արեց, ավելին ասել, ոչ միայն պետք է հիշենք, սա պետք է մեր պատմություններ ոչ միայն ազգային ընդհանուր, այլև անձնական ամեն մեկը պետք է իր պապինը փորձի հիշել, թե ոնց է, որտեղից է եկել, որպեսզի մենք հաղթենք ու կարողանանք հաղթող լինենք, մենք ոչ միայն պարտավոր ենք հիշել, եւ նույն ցեղասպանության անդրադառնալ ապրիլի 24-ից ապրիլի 24, սա էլ է ձևականությունը, մենք ամեն օր պետք է հիշենք, մենք ամեն օր պետք է ամեն աստու օրը արթնանալով պետք է հիշենք, որ մեր պապերը ցեղասպանվել են, որպեսզի մենք վաղը չցեղասպանվենք։ Սոնա ջան, այսօր մենք ցեղասպանվեցինք, մենք այսօր կանգնացինք ցեղասպանվելու ավելի մեծ մասշտաբներած ոչանը արդյոք, եւ այդ վտանգից մենք այս խելքով, այս մոդեցումով, այս համակարգով, այս քաղաքական դաշտով մենք չենք կարողանալու խուսափենք, եւ դա ինչի՞ց է գալիս, որ մենք անգամ եթե հիշել ենք ցեղասպանությունը, ապա ապրիլի 24-ից ապրիլի 24 ենք հիշել, բայց դա էլ հիշել չի, այո, իրանք դա էլ են ուզում վերացնել, այստեղ տեսեք չթողեցին անգամ ցեղասպանության Սոնա ջան, պետք է հասկանանք, պետք է հասկանանք, որ թշնամին շատ խորքային մտելա մեր մեջ, պետք է սա ընդունենք, սա ընդունենք, եւ մեր խնդիրները, որ կան, ոչ թե անձերից են գահված, արդեն մեր դեմ հստակ թշնամական համակարգը գործում է, Թուրքիայի, Ադրբեջանի հատուկ ծառայությունները գործում են, եւ ոչ թե այսօր են գործում, տարիներ շարունակ են գործել։ Իրենց գործակալությունը ես դեմ հաստացի համաչափ համարժեք հագազդեցություն չի եղել մեր կողմից, թե պատկան ծառայությունների անստեղում չեն եղել, թե պատկան ծառայությունների ուժը չի հերիքել, թե պատկան ծառայությունների խելքը չի հասել, թե պատկան ծառայությունների հայրենասիրությունն է քիչ եղել, չի հերիքել, ամեն դեպքում փաստը մնում է փաստ, որ իրենք աշխատել են, փաստը մնում է փաստ, որ այստեղ
համակարգ է գործում եւ թշնամական համակարգ է գործում եւ այդ համակարգի խնդիրներից մեկն է մեր միջից անել ցեղասպանության թեկուզ այդ աղոտ ապրիլի 24-ից ապրիլի 24 հիշելու ավանդույթ։ Նաեւ այդ են փորձում ճարտեն, որովհետեւ որ անկախ ամենից վաղը ճիշտ եք ասում երկերն են փորձելու կոտրել, հետո հեքիաթները, հետո ամեն ինչ, հետո այլու բենը ասելու են Մաշտոցի գրածը ճիշտ չի, լավը չի, ժամանակակից չի, ծաղրելու են, եկեք լատինատար գրենք, իրեր եկեք լատինատար, այլու լատինական այլու բենը ընդունենք, իմեզի պետք է Մաշտոցի գրածը հին, տեսեք ծերելով, դժվա, իրանք ամեն ինչ փորձում են վերացնել, այստեղ հարցը այն է, որ մենք ինչ ենք անելու։ Մենք ինչ ենք անելու։ Մենք իսկ ինչ է պահանջվում մեզնից կոնկրետ ժողովրդից, հայ ազգի ներկայացուցիչներից։ Հիմա տեսեք, ժողովուրդը որպես այդպիսի, ինքը չի կարող կամ քայլեր ձեռնարկել կամ որոշել թե ինչ անի։ Ոչ մի տեղ ժողովուրդը չի որոշում։ Որոշում են էլիտաները։ Էլիտաները։ Ինչ է տեղի ունեցել փաստորեն 30 տարվա մեջ անկախությունից ի վեր մենք ազգային էլիտա չենք կարողացել ձևավորել։ Այ հարց կանխեց։ Ազգային էլիտա չենք կարողացել ձևավորել։ Ինչ պետք է անենք մենք։ Մենք պետք է փորձենք ազգային էլիտա ձևավորենք։ Ազգային էլիտա մեկ օրում չենք կարող ձևավորել։ Ազգային էլիտա ձևավորելու համար, օրինակ, ես ունեմ մի սպեսի գաղափար, որ որբանոցի երեխաներին վերցնենք, դաստիարակենք, 4-500 երեխայի կերտենք, վաղվա էլիտայի համար, բայց դրա համար 30-40 տարի ամես պետք է։ Իսկ մեր ժամանակը, մեր արժե եղած ժամանակը շատ կարճ է։ Մենք ինչ պետք է անենք հիմա, մենք գիտակիցներ։ Պետք է հասկանանք, այս ամեն ինչ քանի հոգի մարդ են գիտակցում, պետք է գտնենք այդ գիտակիցները, պետք է փորձենք համագործակցության եզրեր գտնենք, ամբիցիաները պետք է մի կողմ դնենք, պետք է համակարգենք։ Այսօր տեսեք, իսկապես մենակ միտինգ անելով էլ հարց չի որոշվում։ Այո։ Ասենք շատ անգամ էլ որ այդ միտինգը բացուցվեց փաստը, որ չի լուծվում միտինգներով որևէ խնդիր։ Վեշտանապատակներ շատ անգամ շատ ուրիշ է, քան դե հայտարարված։ Այո։ Հայտարարված նպատակները, հա։ Եվ պետք է փորձենք, հիմա վակում կա։ Փաստացի մենք վերնախաղ չենք կարողացել ձևավորել։ Չենք կարողացել ձևավորել։ Կա մարդիկ, ովքեր հավակություններ ունեն, անձեր ունեն, կան այդ անվանց կողմնակիցներ, ովքեր հավակնություններ ունեն եւ իրենց համար իրենց առաջնորդների ամենամեծ ցախանը ամենամեծ ճիշտն է։ Եվ այստեղ հասկանում եք, դենց էլ չի կարող լինել, մարդը սխալական է, բոլորս էլ սխալներ անում ենք եւ օրինակ ես չեմ ընդունի, որ իմ կողքի անգերները իմ սխալը ինձ չմատնանշեն։ Նույնը ես իմ անգերների սխալը, եթե մենք չմատնանշենք, մենք սխալ ուղղությամբ կգնանք։ Իսկ տեսնում ենք ինչ դրվասկ է տեղ ունեցել, որ կապ չունի։ Եթե սխալ անողը իրենցն է, իրենց առաջնորդն է, ուրեմն դա ճիշտ է եւ հանգարց մեկը, ես մեկ ծաղրում եմ, ես նախիներին ընդհանրապես չեմ քննադատում, փորձում եմ չքննադատել, դե միտքը չունի քննադատելը, բայց մեկ-մեկ, օրինակ, ասում եմ, որ այդ արատների հետևանք է, որ Նիկոլը ծնվել է։ Ծնվել է։ Եվ մեկ էլ հայտնվում են, հա, շուտ հայտնվում են ու բան նախկինացավով տարավում եք, բան ասում չէ, նախկինացավով չեմ տարավում, իսկապես նախկինացավով չեմ տարավում, մեղքում եմ իրենց, ասենց ասեմ, էլի, ամեն դեպքում ես ամեն ինչի մեջ իրանց մեղքը շատ մեծ է, չի գիտեմ, իրանք ուզեք գիտակցեն, ուզեք չգիտակցեն, ուզեք փորձեն իրենց վրա սրել, բայց շատ մեծ է, մի խոսքով, ես մեղքում եմ իրենց, մեղքում եմ, ես իրանց պայած, որ ասում են պայացին Հայաստանը, պայաց Հայաստանը, ես իրանց պայածն է։ Եթե Նիկոլ նեգավ էս վիճակին բերեց, ես իրանց պայածն է։ Մեր պայածը չի։ Թող ոչ, բայց ուրիշ բան է ուզում ասել, խոսքս ուրիշ տեղ է։ Ոնց էս մի թեթև ուղագի, որ անդրադառնում եմ, եկել հայտնվում եմ բան նախկինացավ բանը։ Ես ես մեմեք քմծի ծաղրում, ասում ես երևի նախկիներին քննադատելու մոնոպոլիա մենակ Նիկոլ ունի։ Ոնց որ մինչև իշխանության գալը մենակ Նիկոլը ենք ունեի նախկիներին քննադատելու։ Հիմա էլ, հա, փաստորեն։ Հիմա էլ, այսինքն այնտեղ ինչ հայոյանք ասես չեն դալիս, ինչ զրթուզիբիլ հայոյանք։ Ձեր պարտանքներ, որոնք այդպես էլ չեն։ Աշխարհի մեղքեր ասես չեն ասում, բան, այնտեղ յուդեթ Պոշիվա, մենք ուղղակի ցերդա ցավորեն։ Ասենք ասում ենք, որ 18 թվին կարելի էր մի քիչ ավելի կոբիտ լինել, մի քիչ ավելի Բիրտուժ, թեկուս այո, պետությունը պահելու համար, թեկուս, հա, թեկուս այո, ապա պետություն պետք է պահվի։ Տեսեք Բելարուսիայի նախագահը ինչպես պահեց պետությունը։ Հիմա մի խոսք, ուտեղ հանգար մաժեղի պես գալիս են։ Այ մարդ, ինչի, եթե սխալը կա,
կա, սխալը կա, հստակ սխալը կա։ Օրինակ ինձ 2006 թվականին արդաքսել է սխալ էր։ Դա ոչ թե ասում եմ, որ ինձ են արդաքսել։ Չէ, սխալ էր։ Ու քաղաքական դաշտի կողմից լռությունն էր սխալ։ Հիմա տեսեք, սկսել են արդաքսել, չէ՞։ Հիմա տեսեք, բարձրաձայնում են։ Այո, շատ սխալ է, որ հայերին արդաքսում են Հայաստանից, չեն թողնում Հայաստանի մուտքը մնալ։ Բայց եթե բոլորիս հայրենիքն է, ուրեմն բոլորիս։ Բայց ձերբակալ են, հետո հանձնել են։ Հետո հանձնել են։ Չէ՞։ Բայց բարձրաձայնեիք։ Բայց դա ասեք, որ ճիշտ է, բարձրաձայնում են եղել են անշուշտ։ Այս ժամանակ էլ են եղել բարձրաձայնում, հարկ Աստծո, միշտ էլ կան ու կլինեն։ Այսինքն ուզում եմ ասել, որ մենք խոսում ենք ինչ լուծումը, լուծումը միայն նշանակ ազգային վերնախավի ձևավորումն է, եւ ազգային վերնախավը ինքն իրենով չի ձևավորվելու։ Չի ձևավորվելու, քանի որ հակառակորդը ինքը աշխատում է։ Ասեմ ավելին, եթե դաժե մենք փորձենք ձևավորել եւ ինչ որ արդյունքներ ունենանք, շատ մեծ հավանականություն կա, որ նույն թուրքական հանրապետությունները կփորձեն վերացնել այդ մարդկանց ֆիզիկապես։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ էլ փաստացի արդեն այդ պրոցեսը սկսվել էր։ Այո։ Այդ պրոցեսը սկսվել էր, ազգային էլիտայի ձևավորման պրոցեսը սկսվել էր, բայց ի՞նչ տեղ ունեցավ։ Հիմնական ազգային արժեքները, այդ համակարգային մտածելակերպ ունեցող մարդկանց վերացրեցին։ Վերացրեցին, դաշտը թողեցին ավելի թույլ քաղաքական գործիչների, ավելի ոչ ազգային մտածելակերպ ունեցողների, որ ամեն դեպքում մի խոսքով ըստ իրենց ոչ ցանկալի ձևով չզարգանան Հայաստանը։ Այո։ Եվ այդպես էլ եղավ։ Ստացվեց։ Հայ Նաիրը փակվեց, ոչ մեկը չնդիմացավ, ասենք Նաիրը փակվելուն, եթե դու ասում խոսում ենք ազգային իշխանությունից, որ մի դոշո կգնայի կկանգնեի, չէի թողնի փակելու, եթե ես լինեի ինչ որ մի պատասխանատու։ Չէի թողնի փակելու, թե գստան կանեին ինձ, չէի թողնի փակելու։ Հասկանում եք։ Փակելուց հետո էլ ամեն ինչ կանեի, գիշերցերեք չէի քնի, եթե ես թիմի անդամ լինեի, նաև թիմին կհամոզեի, որ եկեք, նայիր դա ամեն ձևով, պահենք, այսօր մենք թիմ ունենք, ասենք չէ, թիմով Աստված տալու է, մենք գալու ենք իշխանության։ Ես մեր թիմին ամեն կերպ համոզելու եմ, ասել եմ, որ պետք է նայիր դա առաջին քայլերից մեկը, հիմա էլ խոսում ենք, պետք է նայիր դա մենք վերագործարկենք, եւ դա շատ հարցեր կա, Քիմբրոմ է բանի, Վանաձորին, եւ դա շատ հարցեր կա, որ այսինքն ազգայինը ո՞նց է տարբերվում, ազգայինը հո մենակ բաժակ վերցնել բաժակաճառ ասելով, չէ։ Եթե քրթության համակարգը քո աչքի առաջ քանդում են, եւ դու քանդողների ձեռքը չես բռնում, բոլոնյան համակարգը, թե չգիտեմ ինչ համակարգը դեր համակարգ են տալիս, թե գուս փող են տալիս, թակած այդ փողի վրա, դու չես բռնում այդ քանդողի ձեռքից, որ քանդողը քո թիմակիցն է, դե դրա ազգայինը ո՞րն է։ Իդ ազգայինը ո՞րն է։ Եթե ազգային մանկապարտեզներ չեն սարքվել տարիներ շարունակ, եմ ասում, եթե ընդհանուր ծրագիր չի մշակվել տարիներ շարունակ, մենք այսօր այնքան խնդիրներ ունենք, որ մենք պետք է ցանկացած իշխանության գործը, առաջին գործը, պետք է 30-40 տարվա ծրագրի մշակումը լինի, հետո մենք քիչ ենք հայերս աշխարհով մեկ անգամ։ Եթե այդ ծրագրի մեջ ամեն մի հայի էլ հանձնարարություն տաս, էլի չենք հերիքի։ Պետք է օդարների մասնակիցները ներգրավես, որ մենք մեր արժեք եղած խնդիրները լուծենք։ Այսինքն առաջին գործը ազգայինի հետ կապված, պետք է լիներ այդ ծրագրի մշակումը, այդ տեստականը, պետք է այդ ծրագիրը նստեցվեր երեխաների մեջ, մանկապարտեզից, դաստիարակվեր, որ իրանք մեծանում են, դառնան քաղաքացի, որը այս ծրագիրը պետք է կյանքի կոչի, այս ծրագիրը կյանքի կոչելուց հետո ինչի ենք հասնելու, պետք է անին գնանք վերաբնակեցնենք, պետք է պայմանական եմ ասում, հա, պետք է վերադառնանք անի եկեղեցիները, վերանորոգենք 28 տարի հետո, 34 տարի հետո պետք է հասնենք Վան, բայց ոչ մի ծրագիր չեն ունես, էլ եմ ասում, ես չէի շատ եմ ասում, շատ էի ցավո դա, քանի որ հենց Աշոտ Ջավախի դիգունքն էր, չէ, չեմ ասում Ջավախի հայապապարության մասին ինչ որ մտածվեր ծրագիր արվել, չի արվել, գիտենք չի արվել, հանդակարակ է Ջավախության գողնաշարը կոտրվել է, երեք տուն չի սարքվել Աշոսկում, որը որ Ջավախի դիգունքում է, տուն պրոստը քու տարածքում, քու երկրի տարածքում, սահմանամերձ կոդում երեք տուն է, չեմ ասում աշխատատեղեր բացվեր, մարդիկ աշխատեին, ուրվականների քաղաք է դարձել, եւ այսպես շարունակ, հա, կարելի է թվել։ Պարոն Չախալյան, հավատում եք խաղաղության օրակարգին, պատրաստ ենք մենք ապրելու մեր ճշնամիների հետ։ Գիտեք, նրանք այսօր դարձել են կիրթ կառուցողական,
Ուրեմն այդ գիրքը ամեն անգամ չափալավա տալիս իրեն գիրք ասողին։ Ամեն անգամ ոնց որ վերջ դուցի հենց այդ գիրքը ասելու համար։ Ամեն անգամ։ Այդ գիրքը թողնենք մի կողմ։ Կարան լինեն գիրք, կարան լինեն անգիրք, բայց մարդու էությունը այուն արբու նվաճող, կուլտավող, թուլին, դա չի փոխվելու։ Գիտեք, գիրքն էլ ա իրանից թուլին կուլ տալիս, անգիրքն էլ։ Այստեղ գիրքի եւ անգիրքի հարց չի։ Այստեղ հարց լինարանում է, թե կարևոր չի, թե ասենք թուրքերը արդեն իսիդուն են, արդեն համասարան ունեն, նրանք նույն մարդիկ են։ Ես պետք է հասկանանք, թե իրանք ուզում են Հայաստանը կուլ տալ, թե չեն ուզում։ Բնականաբար իրանք ուզում են։ Իրանք միայն Հայաստանը չի, իրանք պան թուրական էսենց սա ուզում են Ադրբեջանով, մինչև Ղազախստան, մինչև Չինաստան, հա, ուզում են կուլ տան։ Եվ այստեղ ավելի վախենալու են, երբ որ ճիշտ են ու կուլ տալու ցանկությունը կա, ավելի պետք է զգուշանալ, ավելի գրավիտ են իրենք կուլ տալու։ Եթե առաջ յաթաղանով ուրիշ ձևով սպանում էին, հիմա յաթաղանով չեն սպանի, ասենք Պեչենյայի մեջ թույն գխառնենք, ուղարկեն օգնություն, այդ Պեչենյան գուտես, այդ չես կարողանաց ընդհանրապես, մի խոսքով, դես կվերանաս, կգնաս կամ կշրջափակեն բլոկադական են, ինչպես որ 30 տարում արել են, գուտտենտեսությունը կխեղդեն, մեջից մարդկանց իրենցով անեն, մի խոսքով, այդ մարդկանց ձեռքով տենտեսությունը կքանդեն, ու ժողովրդի սովված կթողնենք, ժողովրդը կարդագաղթի ու կբեռնի Պանդոպտյան ճանապարհը, կգնա Մոսկվա ասֆալտ կանի ստիպված եւ ստեղ կդադարվի եւ այդ գիրքը արդեն ավելի վտանգավոր է։ Գիրքը գիրք ձեւով է ցեղասպանություն անելու եւ անում է։ Տեսեք, այսօր եթե մենք պոստը ամենա պրիմիտիվ պարս հաշվարկներով պետք է արդեն 5 միլիոն բնակչությամբ 5 միլիոն հայերով Հայաստան լինենք, բայց այսօր մենք ի՞նչ ենք։ Այդ գիրք հարևանի շնորհիվ է, չէ՞։ Դա հո հենց այնպես չի եղել։ Դա այդ հարևանի հարևանների, բայց ես հիմա նա խաղացող ամենակուն Թուրքիանա, Ալիևիկն էլ ինչ է, Խամաչիկը։ Իրենց համակարգված աշխատանքի հետևանք է։ Եվ սա, գիտեք, իրականությունից փախուստ։ Կարո՞ղ ա դու քեզ խափես փախնես, բայց չես կարող փախնել։ Ուր էլ փախնես, էս ա իրականությունը։ Իրականությունը սա է։ Հիմա 20 հոգու կթողնեն Ստամբուլ առուտուր անելու, Ստամբուլում խանութ բացելու, ծաղիկներով կգնան կգան, դրանք շոկոլադ կտեն, դրանք շոուներ են, դրանք ընդամենը կիրթ մեթոդներով ցեղասպանության շարունակության, արդեն կիրթ մեթոդները բաղադրիչներ են, ֆասադը, երևացող ֆասադն է։ Ու հիմա այստեղ արդեն ես չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետության իրական ռազմավարական գործընկերը որ մեծ գերտերությունը պետք է լինի հիմա, կարծես թե այստեղ լարախաղացություն է լինում, երկու լարի վրա են փորձում խաղալ։ Ես այդ իմ դիրքորոշումը հստակ է, Ռուսաստանի դաշտությունն է մեր ռազմավարական դաշնակիցը, եւ անշուշտ Ռուսաստանի դաշնակցության քաղաքականության մեջ մեր հանդեպ տարեր կան, որոնք մեր շահերին չեն բխում այս պահին, եւ մենք անշուշտ պետք է դրա մասին բարձրաձայն ենք, սա անքննելի, անքննելի, բայց նաեւ անշուշտ մենք պետք է գիտակցենք, որ մենք շատ սխալ ու անազնիվ ենք եղել մեր ռազմավարական դաշնակցին, պետք է սա մենք, սա էլ մենք չենք բարձրաձայնում, սա էլ չենք ասում, տաբու է դրված, բայց մենք իշկան անարդար ենք եղել մեր ռազմավարական դաշնակցի հետ, ու հիմա իշկան անարդար ենք, հա, բայց միանշանակ այսպես ասեմ ձեզ, նախ պետք է դեպի լինես, որ չտեսնես, որ հակառուսականության դաշտ մեդազների վերջը ինչա լինում, պետք է դեպի լինես, որ չտեսնես, սա պետք չի շատ խելք ունես, որ հասկանաս։ Երկրորդը, պետք է տագանք լինես, որ քու սեփական երկիրը տանես հակառուսականության դաշտ ու փորձես տանես, ու բոլոր նրանք կապչունի իշ կալիբրեն, մի ստատուս կարողից մինչև մեզ քաղաքականության որոշողները, բոլոր նրանք, ովքեր որ այս ամեն ինչի մեջ կան, իրենք տագանք են, իրենք տագանք են, իրենք սեփական ժողովրդի դեմ են գործում, էլի քննադատեք, էլի հապկի գործողությունը, անգործնեությունը, այսպես ասեմ, ես էլ ասում անգործնեությունը, բայց
հագարուսականության դաշտի մեջ տանել Հայաստանը, հագարուսականության մեջ մտնել, դու ո՞ւմ ջրաղացին ես ճուրլեստում, քու վերջնանապատակն ի՞նչ է, և խեր մի համի ժողովրդի ինչի ես խափում, թե ասենք սրա հետ լինես կամ նրա հետ լինես, երջանկության մեջ կլինես, հենա ուկրաինացի երջանկության մեջ են, տեսեք այդ ուկրաինական երջանկությունը, պատկերացրեք, թե եթե հագարուսների Նիկոլի գլխավորությամբ ծրագիրը հաջողվի, ասենք ինչ կլինի մեր երջանկությունը, այ պատկերացրեք, եթե կուզենաք, թող հենց մեկը ասումնա ձեզ, մի հատ խնդրեք, թող ձեր ձեռքից բռնի, ասենք տանի մի հատ Կիևում մի քանի ժամ մնացեք, գնացեք Կիևում մնացեք ու պատկերացրեք, չեմ միանշանակ մեր ռազմավարական դաշնակցի հետ կապված դա Ռուսաստանի դաշնակցությունն է, իր սահմաններով, իր ճշտով հանդերձ, Պարսկաստան ունենք մեր կողքը, որի հետ մեր շահերը բռնում են, Վրաստան ունենք, գիտեք, Վրաստանը այսօր ինքն էլ դեռևս չկողմնորոշված է քաղաքականության մեջ, բայց ինքը մեր բանական դաշնակիցն է, ուզենք թե չուզենք, և անշուշտ պետք է Վրաստանի հետ խոսել, խոսել, երկար խոսել, շատ շփվել Վրաստանի հետ, և մի բան էլ ասեմ, անշուշտ պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էլ համագործակցենք, Եվրոմիության հետ էլ, Չինաստան կա, Հնդկաստան կա, որը որ շատ ավելի իրենց շահերը մեր հետ բռնում են, բայց ես ինչ եմ ուզում ասեմ, ստեղ երբ որ գնաց դաշնակցից հարց, և քանի որ հագարուսականության այս թեման ինձ շատ եմ ներողում, ես ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն տեսեք, օրինակ ազգայինները, հայամետները, մենք երբևիցե օտար գերտերությունների հագասությունների դաշտ չենք փորձում Հայաստանը տանել, երբեք Ամերիկայի Միացյալ Նահանգների մի թթուխոս չենք ասել, այո, ազգային արժեքների հետ կապված, երբ որ ԼԳԲՏ բան մենք բլոկ ենք տանում, բայց երբեք հագա ամերիկականություն չենք փորձում տարածել հայ ժողովրդի մեջ, կամ հագա պարսկականություն, իրականություն, կամ հագա եվրոպականություն, միշտ երբ որ ասում ենք, չէ, Ստամբուլյան կոնվենցիան չպիտի վավերացվի, մի շեշտում ենք, որ Եվրոպայում կան նաև շատ տեղական արժեքներ, եկեք այդ արժեքները մեր մուծենք, այսինքն երբեք եվրոպացիներին հագա թույնով մեր ժողովրդին չենք սրսկում, այ պետք է մեր ժողովուրդը դա հասկանա, դա հասկանա, հենց թույն սրսկող կա, ուրեմն պետք է դա հասկանա, որ դա իշխան Հայաստանի Հանրապետությունը չի բխում, դա երրորդ երկրի կողմից վճարված, վճարված գործակալական ցանցի գործակալներն են, ովքեր փորձում են թույն սրսկել մեր ժողովրդի մեջ, այն էլ մեր ռազմավարական դաշնակցի հանդեպ, ի՞նչ նպատակով, այո, սիրիականացնելու նպատակով, Հայաստանը սիրիականացնելու նպատակով, նրա Թուրքիան երբ կարող է գուլդալ Հայաստանին, երբ կարող է գուլդալ Հայաստանին, ասում եմ չի կարող, չէ, կարող է մի դեպքում, որտե՞ղ, եթե հազար ռուսականության տարածողների հաջողվի Ռուսաստանի դաշնության հետ հարաբերությունները այն աստիճան վատ թարացնել, և Ռուսաստանի դաշնությանը այն աստիճան նեղացնել, որ ինքը թեքի և երես թեքի Հայաստանի Հանրապետությունից, այն ժամանակ Հայաստանը մենակ մնա թուրք, ադրբեջանական տան դեմի դիմաց, այն ժամանակ կարող են շատ հանգիստ, շատ հանգիստ, արդեն մոռանան, որ կերտված են, արդեն այս տնտեսական մեթոդներով անեկցիան թողնեն, հենց յաթաղանով էլ յաթաղանի մատնեն, ու առաջինը իրենց էս ծառաներին, առաջինը իրենց ծառաներին, շատ շնորհակալություն, հետաքրքիր զրույց ստացվեց, ինչ խոսք ունեք ասելու մեր ունկնդրին, ամեն դեպքում ես ուզում եմ ասեմ, որ ճիշտ է, ծանր օրեր ենք ապրում, և երևի թե դերևս երկար ենք այս ծանր օրերի մեջ մնալու, բայց ես լավատես եմ, և եթե ձեր աչքերը բացվի, միանշանակ դուք որոշող եք, ժողովուրդը որոշող է, ձեր աչքերը բացվի, սկսեք իսկապես թաչս չորից տարբերել, և ազգային գաղափարներ տարածողների շուրջ կողքը կանգնել, այսպես ասած, թեև թիգունք լինել, անշուշտ մենք կարողանանք Հայաստանը ոտքի հանել, բարձրացնենք Հայաստանը, և իսկապես հաղթանակ կերտենք, շատ են հարցնում, իսկ որտեղ եք պատկում, պատկերացնում հաղթանակը, իսկ ինչպես եք պատկերացնում հաղթանակ կերտելը, ես ասեմ ինչպես եմ պատկերացնում հաղթանակ կերտելը, հաղթանակ կերտելը կլինի նա, երբ որ մենք կարողանանք մեր ժողովրդական աճի կատաստրոֆիկ աղետալի վիճակից դուրս գանք, դարձնենք դրական, մեր երկրի վրա մենք աճենք,
եւ թվային եւ տնտեսապես ի բարգավաճենք մեր կարծիքը լինի ազգային, մեր տնտեսությունը լինի ազգային, մեր բանակը լինի ազգային եւ մենք լինենք 15 միլիոն հայերով բնակեցված Հայաստանի Հանրապետություն։ Տարածք արդեն կորոշել իրենք մեր ցեղունքները։ Այսքան։ Շատ շնորհակալ եմ Հովանդակալից եւ հետաքրքիր ու կարևոր զրույցի համար եւ ինչպես միշտ ավարտենք Գարեգին Նշտեհի այսօրվա խոսքով։ Օրվա հայ խոսքը երբեմն մերկ սուսեր, երբեմն բութ տապար եւ միշտ է անբարոյավետ։ Բանակրվողներին ցավագնորեն պակասում են տարական բարեկրթություն, պարկեշտություն, արդարախոհություն։ Ընդդիմախոսողի մեջ ոչ փոկասնություն եւ շիտակություն չի տեսնում։ Անխնա են, որպիսին չէին եւ վաղը չեն լինելու Թուրքիի հանդեպ։ Կհանդիպենք հաջորդ։